Հայաստանի հանրային ռադիոյի եթերով բարեմաբույրեն հաղորդաշարն է։ ՑՍԴ Շակե Մանգասարյանը։ Ողջույն սիրելի ռադիո լսող բարեկամներ, արեմադայրեն հաղորդաշարով սիրով կներկայացնեմ հանրաճանաչ գրող հրապարակակիր Հակոբ Միքայելյանի հայ վաճառականները եւ Հնդկաստանի հայոց մարդասիրական ջեմարանը վերդարությամբ հոդվածները։ Անդրաջանաչ քրող հրաբարագակիր Հակոբ Միքայելյան իր դողերուն մեջ կգրե, երբ մեր պատմության գիրքերուն կվերաթարնանք, ընդհանրապես ասկային քաղաքական մշակութային լուրերու էջերեն թրվակները քաղելու եւ անոցմով ուրախանալու եւ հբարդանալու համար կմոռնանք կարեւոր էջմը՝ մեր հին հայ վաճառականներուն իրակորձումներուն փայլուն էջը։ Հայերը բոլոր տարերուն ալ վաճառականությունը ռած են, սակայն Գիլիկյան թագավորության ժամանակաշրջանին եւ ապա 16-18-րդ տարերուն նշանակալից դարձավ անոնց ընդարձակ գործունեությունը արևելքեն արևմուտք եւ հագարակությամբ։ Խոսքը սովորական արևդուրի մասին չէ, խոսքը շատ հմդորեն կազմակերպված վաճառականության մասին է, ուրը ստեղծագործ միտքը, նախաձեռնողական ոգին ու խիզախությունը, միացած թրամին, արևդրական գայսրությամբ մը շատ մը երգիրներու եւ արևդրական ցանցերու մարդահրավեր կարդացած է։ Հայ վաճառականները գիտեին, թե ինչեր չգան որոշ երգիրներու մեջ եւ որ երգիրները հարուստ են անոնց չունեցածներով, ապա ուրեմն ունեցող են արին եւ չունեցողին դարին, հատկապես թանկագին քարեր, համեմունքներ, կերպասեղեն եւ բազմաթիվ այլ աբրանքներ։ Օսմանյան եւ բարսկական երկու գասիրություններու հետ լրիվ համագեցություն ապահովել է յետք, վաճառականներու թասին ուժն ու հարստությունը աճեցավ, երբ ազնվականությունը, որ իշխող թասներ հայության մեջ, սկսած էր անգում ապրիլ։ Հետևաբար շատ մգարող հայեր վաճառական դարձան, քանի արևդուրը ամենակորզնական միջոցն էր երևելի թիրք մկրավելու ընկերության մեջ։ Անոնք շատ մգարևոր գետրոններ ունեին, ինչպես Վենետիկ, Մարսիլիա, Ամստերդամ, Համադան, Մադրաս, Մանիլա եւ այլն։ Բայց այդ արևդրական ցանցին գետրոնը նոր ճուղան էր Բարսկաստանի մեջ, իսկ անգե առաջ հին ճուղան՝ Հայաստան։ Դասնյութերորդ եւ 18-րդ տարերուն հայերը գրցան իրենց սկողության դագարնել Եվրոպայի եւ Ասիո միջև արևդուրին մեծ մասը, նվազագույնը այնքան մեծ, որքան ամենահաջողակները Լոնդոնի եւ Ամստերդամի։ Նշանավոր վաճառական մը Հովհաննես Տերթավթյան նոր ճուղային 1662-ին 1693-ի միջև, քանի մը ճամփորդություններ կատարած է Հնդկաստան եւ Թիբետ, ճամփուն վրա ահագին նոթեր առնելով, որոնք այսօր բազմական եւ մշակութային բացարիք արժեք կներկայացնեն։ Հայ վաճառականը ավանդապար դիվանագիտությունն ու մշակույթը ժառանգած է իր հորմեն, ապա փոխանցած է իր զավգին։ Առավել հայ վաճառականներուն իրահատուկ մեկ գործոնը անգասկաց անոնց հանդեպ վստահությունն էր, անոնց կարողությունը վստահություն ներշնչելու իրենց արևդուրի գործակիցներուն։
պետքեր նավային ուղիներ ավելցնեին ավանդական ցամաքի գարավանով ճամփորդություններուն վրա, եւ Հնդկաստանի հայ վաճառականները, որոնք գլխավորապես նոր ճուղային էին, ստեղծեցին արևդրական ընդարձակ ցանցը Հնդկաստանի, Բուրմայի, Սինգապուրի, Ֆիլիպինյան գղզիներու եւ Չինաստանի մեջ եւ համեմունքներու հիսվածեղենի եւ նույնիսկ օպիումի արևդուրերին։ Սակայն ամենահետաքրքրականը անոնց թեկումներ դեպի Ռուսիա, բարսկական եւ թրքական համագործակցության գողքին, քանի որ Ռուսիային գրնային շատ ավելի օգտվիլ կմնար ցարին հավանություն առնել։ Ապա ուրեմն 1659-ին Ռուսիո Ալեքսեյ Գայսրին հետ տեսակցություն ունենալու խնդրանքին միացուցին աննախատեպ նվերմը, հայ մեծահարուստ վաճառականները քահմը պատրաստեցին և զայն զարդարեցին թանգարժեք քարերով. 897 ալմաստ, 1298 մարգարիտ, 1830 փիրուզ և այլն, և շատ ուրիշ նվերներ։ Այդ քահը այժմ գտնվի Կրեմլի թանգարանին մեջ։ Գայսրը հայ վաճառականներուն խնդրանքին թրական պատասխան տալու գողքին անոնց բացարիք արդոնություններ և թիրություններ շնորհեց։ Խելացի էին մեր վաճառականները, որոնք Չելեբի, Խոջա, նույնիսկ Ամիրագը կոչվեին։ Անցած տարերում մեր հայ վաճառականները մեծ վարկ բերին Հայասկին։ Սակայն ի՞նչ մնացանոցմ է, ուր կացին անոնց հսկահարստությունները, գհբարդանանք ու գափսոսանք։ Ինչպես քիչ առաջ ակնարկեցի, ճուղայեցի հայ վաճառականներուն մասին, թե ինչպիսի վարկ ապահոված էին ամբողջ Ասիոյ և Եվրոպայի մեջ իրենց կազմակերպած արևդրական ցանցերով։ Այդ վաճառականները իրենց ծրագիրներուն և արևդուրին սահուն ընթացք ապահովելու սիրույն հսկա գումարներ ծախսած են, սակայն անորդի մացալ անչափելի եգամուտ ունեցած են և հարստություն թիզած, որոնցմով չեն զլացած նաև բարեգործություններ կատարել և օգտակար դարձած են այն օրերու հայկական համայնքներուն։ Անոնց հարկարժան ու բատվապեր պարեսիրական և ասկասիրական կործեր են մեկնալ Հնդկաստանի հայոց մարդասիրական ջեմարանի հիմնադրությունն է Կալկատայի մեջ 1821-ին։ Թե ինչ բանը մղած է հիմնադիր վաճառականներ Ասվածադուր Մուրադխանյանին ու իր մեյետք մնացական Վարդանյանին, որ իրենց հաջողակույն արևդուրի գողքին մտածեն նաև գրթական հաստատության մը մասին, հերավոր Հնդկաստանի մեջ հանելուկ մը չէ, այլ բարձ ենթադրություն մը, որ այդ մարդիկը հայկական համայնքի զավակներուն համար հայկական ջեմարան մը բանալը և նոր սերունդը քիդությամբ ու հայրենասիրությամբ զինելը անրաժեշտ նկատած են մեր ազգի գոյատևման համար։ Համենայն թեպս Հնդկահայ գարկմա այլ հայկական գրթօջախներու գողքին մարդասիրական ջեմարանը 200 տարի էի վեր գկոյատևե աններգայի Սուրբ Էջմիածնի հովանավորության տագե, ուր գուսանին և քիշերոթիկի լրիվ պայմանները գվայել են հայաստանցի և հայկական այլ քաղտօջախները եկած պատանիներ։ Զարմանալի չէ, փնավ, հայ մարդու ազգային գիտակցության արքասիկը եղած է ոչ միայն Հնդկաստանի այս գրթական օջախը, այլև անգեյետք և հատկապես մեծ եղերնեն ետք միջին արևելքի մեջ և այլուր հայկական թբրոցներու բացումը, երբեմն ուսիալ, երբեմն նույնիսկ թերուս բարերարներու գողմէ, որոնք գիտակցած են հայ թբրոցին վերաբահված առաքելության կարևորությունը, նոր սերունդը քիդությամբ զինելու և անոր մեջ ազգասիրական զգացումները ամրապնդելու համար։ Այստեղ գրգին հարց կծակի, որոնք ժառանգեցին այդ վաճառականներուն հարստությունները, որոնք թիզված էին անգլիական տրամատուներու մեջ, թե աստղափաշխական գումարներու հասած այդ գումարները անժառանգ մնալով գուլկացին օտարներուն, ով գիտե։ Սակայն գիշեմ ժամանակին Սիմոն Սիմոնյանի շարունակական հոդվածները Բեյրութի Զարթոն Կորաթերթին մեջ
ուրհայգական հարցերու լուծման հիմնական փանալին յետրոնական տրամադունը ասկայն խոշոր տրամակլուխը մեջտեղ բերելուն մեջ կտեսներ։ Իսկ այդ հսկա կումարը աբովովելը Հնդկաստանի հայ մեծահարուսներուն թողոնը իրավապանական ճամփաներով ցերկ անցնելու մասին մտածելն էր։ Թեև երովույթով քիչ մի հեքիաթային գրնաթվիլ, սակայն վերջի վերջո իրականություն մգա, որ հնարավոր է իր ծածկույթեն թուրսանել։ Դարիներ առաջ օդար պաստապանական ընկերություն մը փորձեց ժառանգորդները գտնել հնդկահայ մեծահարուստիմը, որուն ունեցվածքը անգլիական տրամադան մը մեջ 200 տարի ետք աստխապաշխական գումարներու հասած էր։ Ժառանգորդները սկսան մեջտեղ գալ, սակայն քանի մշապատ ետք փակվեցավ հարցը։ Մեջտեղեն չկացան հարցը հետապնդող անցնու հաստատություննալ, ով գիտե ինչ յուղոտ բադարդրվեցավ իրավապանական այդ ընկերության պերանը։ Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Դերբեդրոսյանը, երբ Հնդկաստան գնաց եւ այցելեց մարդասիրական ջեմարանը, ես մտքեսսի, որ որպես վերահիշյալ հարստությանց իրավադեր եւ օրինական ժառանգորդ երգրիմը նախագահը, գրնա այդ մասին շփումներ ունենալ Հնդկաստանի իշխանությանց հետ, սակայն ոչինչ չսվեցավ կամ լսվեցավ այդ մասին։ Սպյուրքի մեր բոլոր վարժարանները գրեթե հիմնված են փարերարներու կողմէ եւ ցարտ կգրեն անոնց անունները։ Հնդկահայ քաղուտնալ այլ հայակաղուտներու նման հիմնվեցավ, զարգացավ, ուրջացավ եւ օր մնալ մարեցավ։ Միշտ այսպես եղած ենք, շինած ենք, փառքաբաճ վիճակի հասցուցած ենք, սակայն բահել չենք գիծած։ Այսօր Սպյուրքի նույնիսկ Հայաստանի վիճակը դարբեր է, թե հրաշքոմը պիտի սկաստանանք ու պիտի գարենանք կոնե ունեցած նիսպահել։ Հակոբ Միքայելյան։ Արի դերեկություն մեծ հարգանքով Սեմ Քրող արվեստագետ արձակագիր ուսուցիչ մանգավարժ Հակոբ Միքայելյան 1979-ին վկայված է Դամասկոսի համալսարանի անգլերեն լեզվի եւ քրագանության բաժինեն ավահետեված մանգավարժության եւ վկայված Նյու Ջերսի համալսարանեն 2002-ին 2004 իբրև դնորեն բաշտոնավարած է Հալևի հայ բարեկորձական ընդհանուր միության Լազար Նաջարյան Կալուս Գիլբենկյան վարժարանին մեջ 2004-ին 2010 14 ստացած է նույն վարժարանի հայկական բաժնի ընդհանուր պատասխանատվությունը, ձավալելով նաև արդաթասարանային կորձունեություն։ Ստացած է ադենապետությունը հայ բարեկորձական ընդհանուր միության Հալեբի դեղական մասնաճյուղին։ Քրոխ Հակոբ Միքայելյան դասավանդած է հայոց լեզու և քրագանություն։ Ղեկավարած է առարկայական հանձնաժողովը։ Թվրոցին մեջ ստեղծած է թադերախումբ։ Սակայն գլխավոր ուշադրությունը սևերելով Պետրոս Աթամյան թադերախումբին։ Քրոխ Հակոբ Միքայելյան գդարաձե Վարդան Աքեկցի աղվեսակիրքին արաբերեն թարգմանությունը եւ հրադարագած ձայն 1989-ին։ Անհերինակնե հետեւյալ պատմվածքներու հադորներուն։ Տիկնիկը 1998։ Պինոկիո Քիթիմը օրակրեն 2004։ Փաց պատուհան 2006, անավարտ համանվակ 2007, աշնանային մենանվակ 2012, կարուներ 2018, ճագադակրի սևգատուն վիպագը 2020։ Ընթացքի մեջ է հադնդիր ակնարկներ հադորը, որ ներկայացված է Մեծիդանն Գիլիկյո կաթողիկոսության Գևորգ Մելիդինեցի քրագան մրցանակին։ Սիրելի ռադիո լսող բարեկամներ, արեմադայերեն հաղորդաշարով դուք լսեցիք հանրազանոթ քրող հրապարակակիր Հակոբ Միքայելյանի հայ վաճառականները եւ Հնդկաստանի հայոց մարդասիրական ջեմարանը վերդարության փոթվածները, որոնք լույս տեսած են ազգ շապատաթերթին մեջ, ինչպես նաեւ արցանց ազգ.am կայքեջին մեջ։ Հաղորդման ընթացքին հնչեց Տաշնագահար Անչուի կատարումը։
սիրով կսպասեմ ձեր բոլորին հաջորդ կիրակի նույն ժամուն։Գանտիբինգ, արեմ դայրեն հաղորդաշար, Շակե Մանգասարյան։